Ինձ ու քրոջս, քույրիկս 20 տարեկան, ոյ կակեվալնույս, քույրիկս 20 տարեկան, ես 10 տարեկան, ես միայն լսեցի քույրիկիս ձայնը լացի, արթնացա տեսա զինվորականները մեր տանն են, ու կապոցներով վեշեր էին հավաքում, բայց վեշել չունեինք, ու տենց ինձ ու քրոջս, դրեցին գրուզավիկը, հիմա քույրս լացում ասում է, բա պապաս ուրա, եղբայրս ուրա, մենք առանց իրանց չենք գնա, բայց թե ով էր մեզ լսում, մեզ դրեցին կուլակի թորների տեղը, տարան Ալտայսկի կրայ, հայրիկս շատ դժվարությանների մեջով անցան, այդ անցնել չէ լինի, 2 տարի շարունակ մենք երևի հացել չունենք, կարտոշկա էինք ուտում մենակ, մինչև հայրիկս եկավ, մենք նամակ գրեցինք Էջմիածին, հայրիկս նամակ գրեց, 2 նամակները ուղարկեցին մեզ, վերջապես մենք միացան։ Դժվարությունները հատկապես սկզբնական շրջաններում ոչ աշխատանք կար, ոչ սնունդ կար, ոչ պայման կար, ոչ ապրելու տեղ կար, նոր այդ ժամանակ 49 թվից հավաքել են մեր ծնողներին ու Չիմից տներ են սարքել, ապրել ենք մինչև 56 թիվը այս Չիմից պատրաստած տներում, ու հետո հետագայում արդեն եղավ ազատում, ոնց որ ազատեցին մեզ ու որպես ռեաբիլիտացիա համարեցին բանա արտարացված։ Բռնադատվածի հոգեբանությունը, չգիտեմ, հետագայում այդ արտարացումից հետո ձեզ կյանքի ընթացքում հետապնդել այդ հետապնդելը, նույնիսկ ժամանակին, որ որպեսի առաջ գնայիր, պիտի պարտիա ընդունվեիր, նույնիսկ պարտիայի չեն ընդունում, համարելով, որ դու ինչ-որ այն մարդը չես, որը իրաց պետք է։ Այո, եւ երկու խոսք ասեմ արտոնությունների մասին։ Մենք այս մի քանի տարի առաջ տանում ենք գազի, լույսի, հեռախոսի արտոնությունները 50%-ով, այդ չինչին ուշադրությունը հարկավոր վերակառուցել։